Comfort Zone ընկերությունն առաջարկում է UVC սարքեր, որոնք տեղադրվում են օդորակման համակարգերում, սպանելով տանը եղած բակտերիաները 99.9%-ով։ Սարքն արդյունավետ կերպով կպայքարի նաև COVID-ի բակտերիաների դեմ։ Այս մասին խոսել է անձամբ նախագահ Դոնալդ Թրամփը։ UVC լույսերը կիրառվել են բժշկական պրակտիկայում դեռևս տարիներ առաջ, իրերի մակերեսները, ինչպես նաև օդը վնասակար մանրէներից մաքրելու համար։ Այն օգտագործվել է նաև ջուրն ու անգամ դեղամիջոցները մաքրելու համար։ Ներկայում COVID-ի համաճարակի պայմաններում UVC լույսը կիրառվում է COVID-ով վարակվածների հետ գործ ունեցող բուժանձնակազմի թթվածնային ապահովման սարքերում։ Ուշադրություն! Comfort Zone ընկերությունը տոներին ընդառաջ սարքի տեղադրումից ստացված եկամտի 10%-ը կուղի Հայոց բանակի աջակցության ֆոնդին։ Մաքրենք տան օդը, լինենք առողջ, միաժամանակ զորակցելով հայ զինվորին։ Comfort Zone 818 484 77 73 Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի և Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու է զինվորի տանը, վիրավոր զինվորի ապաքինմանն ու առողջացմանը։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում 30 րոպեն է եւ առաջիկա 30 գումարած րոպեների ընթացքում խոսելու եմ քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ, ով հիմա ուղիղ կապի մեջ է ինձ հետ։ Ողջույն պարոն Մարտիրոսյան եւ շնորհակալ եմ հերթական անգամ մեզ հնարավորություն տալու համար։ Ուզում եմ սկսենք նախորդ մեր զրույցը ավարտվեց այն բանի վրա, մոտարապես 1 ամիս եւ մի փոքր ավել առաջ, որ համադրելով բոլոր փաստերը դուք ասացիք, որ կասկածներ ունեք, որ Նիկոլ Փաշինյանը ադրբեջանա-թուրքական, այսպես ասենք, հատուկ ծառայությունների գործակալ է կամ իրենց հետ է աշխատում կամ այսպես մոտարապես այսպիսի կասկածներ հնչեցին։ Հիմա դրանից անցել է մոտարապես 1 ամիս եւ 1 շաբաթ։ Այս ընթացքում տարբեր ջրեր են հոսել, տարբեր փաստեր են իհայտ եկել եւ մասնավորապես այսօր էլ եւս մեկը հայտնվեց, առ այն, որ այսինքն բոլոր փաստերը խոսում են նրա մասին, որ փաստորեն պատերազմը ի սկզբանե պայմանավորված պատերազմ էր եւ Նիկոլ Փաշինյանը իր գործողություններով բերել հանգեցրել էր նրան, որպեսզի մենք նախ սկսվի պատերազմ, երկրորդ, որպեսզի մենք պարտություն կրենք։ Եվ դա տեղի ունեցավ հազարավոր զոհերի, տասնյակ հազարավոր վիրավորների, փախստականների գնով, եւ նաեւ այսօր սկսել ենք հանձնել նաեւ հողեր Հայաստանից, ոչ միայն Արցախից։ Հիմա այս ընթացքում ձեր նախորդ պնդումները ավելի ամրապնդվել են, թե նոր կասկածներ ունեք կամ ինչպիսին է ձեր այսօրվա վերլուծությունը կապված այն ամենի հետ, ինչ տեղի ունեցավ նոյեմբերի 9-ին։ Դատեք ինքներդ բոլոր հանգամանքները, որոնք ի հայտ են գալիս, հրապարակային հանգամանքները, բոլորը վկայում են այն մասին, որ ին կասկածները ճիշտ կասկածներ են եւ դրա արդյունքում, այդ հրապարակ գալու արդյունքում դրանք վերածվում են արդեն բացարձակ համոզմունքի եւ համոզման։ Կարծում եմ այստեղ որևէ մտածող մարդ այլևս կասկած չունի, որ դա պետք չի պատկերացնել, գիտեք, երբ ասում են գործակալ, հատուկ ծառայության գործակալ, մեր հայրենակիցների շատերը պատկերացնում են Ջեյմս Բոնդի տարբերակով գործակալ, անպայման չի որ կրակող, բայց որ եկան, այսպես երկար սև վերարկուներով, ինչ որ մարդիկ կամ անձրևանոցներով նստեցին, խոսեցին, գաղտնի չէ, այդպես չի։ Այսպիսի մակարդակներում կամ նախքան, ես կարծում եմ անգամ, որ ամենևին բացառված չէ եւ համարում եմ շատ հնարավոր, որ Փաշինյանին թուրքական հատուկ ծառայությունները ոչ թե կամ ոչ միայն ադրբեջանական հավաքագրել են դեռևս վարչապետ դառնալուց առաջ եւ այդ կասկածները պատերազմի այսպես կոչված ավարտից հետո են ինձ մոտ առաջացել եւ դա տեղի չի ունենում այնպես ինչպես մենք ենք պատկերացնում, ես չէ իհարկե ինչպես ոմանք են պատկերացնում
Դա տեղի ունենում տարբեր կոնտակտների արդյունքում, տարբեր զրույցների արդյունքում աստիճանաբար մշակվում է մարդը եւ նկատի ունենալով Փաշինյանի ի սկզբանե տերպետրոսյանական գաղափարները եւ հայացքները, կարծում եմ, որ թուրքական հատուկ ծառայությունները ամենևին տրամաբանության շրջանակներում է ենթադրել, որ պետք է բաց չթողնեին այդպիսի ոսկի հնարավորությունը այդպիսի մարդուն հավաքագրելու։ Իհարկե մենք չէինք հավատում դրան, ես ինքս չեմ հավատացել դրան Փաշինյանի 2.5 տարիների կառավարման ընթացքում, կարծել եմ եւ մի քանի անգամ հրապարակայնորեն պնդել եմ, որ դավաճան չէ, որովհետեւ արտաքուստ այդպիսի նշաններ մենք ցայտուն չենք տեսել եւ դա բանականության սահմաններից դուրս է եղել։ Եվ ասեմ նաեւ, որ հավաքագրվելու համար եւ ինչպես ես եմ կասկածում եւ շատերն են կասկածում գումարով հայրենիքը ծախելու համար պետք է գործել եւ գտնվել տրամաբանությունից դուրս շրջանակներում, որոնցում իմ խորին համոզմամբ գտնվում է այս մարդը եւ գտնվում է, որովհետեւ իմ խորին համոզմամբ ինքը ունի հոգեկան առանձնակի հատուկ տեսակի հիվանդություն, այդ մասին բազմիցս խոսել եմ, դա սոցիոպաթիան է, որը բավական հայտնի է եւ աշխարհում հայտնի են լիդերներ եւ պետությունների ղեկավարներ, որոնք եղել են սոցիոպաթներ։ Մեկ տարբերությամբ, որ երբևէ մարդկության պատմության մեջ չի եղել սոցիոպաթ ղեկավար, որը գումարով վաճառի սեփական երկիրը։ Միգուցե այլ երկրների բախտը բերել է, որ հողային եւ այսպես ցեղասպանության վտանգի եւ սպառնալիքի տակ չեն գտնվել եւ հողային խնդիրները այնպիսի տարբերակով, ինչպիսին հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական կոնֆլիկտներ չեն եղել, բայց այնուամենայնիվ մենք գիտենք, որ սոցիոպաթները, հատկապես վերջին 100-ամյակում հայտնի երկու ամենախոշոր սոցիոպաթները կամ փսիխոպաթները, Յոսիֆ Ստալինը եւ Ադոլֆ Հիտլերը, իրենց կարծիքով պաշտպանում էին իրենց երկիրը, Ստալինը իրոք պաշտպանում էր Խորհրդային Միությունը, Ադոլֆ Հիտլերը իհարկե քանդեց, Ստալինն էլ քանդեց նախ մինչև պատերազմը, բայց պատերազմի ժամանակ ամեն գնով պաշտպանեց սեփական երկիրը։ Եվ նրանք չհամագործակցեցին թշնամու հետ եւ չհանձնեցին երկրները թշնամիներին։ Եվ այստեղ տրամաբանության մյուս հատվածն է գալիս, պետք է բացառիկ անմակարդակ եւ ապազգային լինել, որպեսզի լինելով սոցիոպաթ գումար վերցնել, ինչպես շատերն են կարծում եւ կասկածում եւ համոզված, եւ դրա դիմաց հայրենիքը վաճառել։ Սրա համար միայն գումարային մոտիվացիան բավական չէ, պետք է գաղափարական հիմքեր ունենալ։ Ես կարծում եմ, որ ամեն օր ի հայտ եկող ապացույցները, այդ թվում նաեւ 3 թողարկված փաստաթուղթը ՀԱԲԿ-ի կողմից գրված, ես մոտարապես կասկածներ ունեմ, թե ինչու է այդ փաստաթուղթը պատրաստվել, կարծում եմ, որ դա ՀԱԲԿ-ի կողմից իրեն ալիբի ապահովելու համար է արվել, բայց նաև մյուս կողմից ակնհայտ է, որ դրա չիրականացումը հայկական կողմից հստակ եւս մեկ անգամ գալիս է ապացուցելու, որտեղ է ունեցել պլանավորված դավաճանություն եւ ամեն ինչ արվել է, որպեսզի պատերազմ սկսվի եւ պատերազմի սկսվելուց հետո հայկական բանակը եւ հայ ժողովուրդն ու Հայաստանը պարտություն կրեն։ Եթե ֆուտբոլում ամենաբարձր մակարդակով գրանցված են բազմաթիվ տասնյակ, եթե ոչ հարյուրավոր դեպքեր խաղեր վաճառելու, ապա այսպիսի գաղափարախոսությամբ եւ որակներով ղեկավար ունենալու պարագայում, որը իմ խորին համոզմամբ ունի նաև հոգեկան այդպիսի հիվանդություն, որը ենթադրում է հաճախ այդպիսի վարք, ես չեմ հասկանում, թե ինչու պետք է կամ ինչ այլևս պետք է հերքի այն վարկածը, որ մարդը գումար է վերցրել եւ դրա դիմաց վաճառել է հայրենիքը թշնամուն։ Այսինքն դուք գումարի թեման մի քանի անգամ շեշտեցիք, արդեն կարելի ասել չեք կասկածում, որ նա գումար է վերցրել, որտեվ նաև հիշեցնել մի քանի անգամ նախ սկզբում Աղվան Վարդանյանը հարցից ձևով ձևակերպեց, որ ճիշտ է, որ արաբական մի երկրում Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը Ալիևի սուրհանդակը փոխանցել է նամակ հայկական ներկայացուցչին, այսինքն բարձրաստիճան մի պաշտոնյայում, հետո պարզվեց, որ դա Արթուր Վանեցյանն է։ Հետո բերել տվել է Նիկոլ Փաշինյանին այդ նամակը, խոսքը գնում էր ինչ-որ գումարի մասին, Ադրբեջանի կողմից առաջարկվող գումարի մասին, որի դիմաց պետք է վաճառվեր ուրեմն Արցախը։ Եվ մինչև հիմա չի հերքվել, կարծես թե քրեական գործ կա, չկա, ոչ ոք չի խոսում։ Նիկոլ Փաշինյանը, որ արագ արձագանքում է բոլոր մեղադրանքներին, այս անգամ ընդհանրապես չարձագանքեց, հետո նաև այդ թեման կարող է քրեական գործ հարուցել, բայց բոլոր քննչական մարմինները իր ձեռքում են իր
ուղիղ ենթակայության տակ են, այնպես որ իր համար գործեր սարքելը, արդյունքներ ապահովելը որևէ խնդիր չի, մենք դա տեսնում ենք նաև ընդդիմադիր գործիչների դեմ կազմակերպվող քրեական հետապնդումների մակարդակում, երբ խոսքերի հայտարարությունների համար անմիջապես գործեր են հարուցվում ամենատարբեր մեղադրանքներով, որոնցից ամենատարածվածը սուտ մատնության, այսպես կեղտոտ բռնատիրական տիպի օրենքն է, որը Հայաստանում իհարկե լիովին օգտագործվում է։ Այնպես որ այո չի արձագանքում, որովհետև ինչ արձագանքի։ Մյուս կողմից տեսեք, եթե Սերժ Սարգսյանին առաջարկվել է այդ գումարը եւ մենք ունենք ձայնագրությունը հանրային տիրույթում, այսինքն YouTube-ում տեղադրված է, Սարգսյանի թիմը ընդհակառակը հաստատեց, որ ձայնագրությունը վավերական է եւ կեղծված չէ, իհարկե մոնտաժված է, կտրտված է, հատված ներկայացված, մենք չգիտենք մնացած հատվածներում ինչ է խոսվում, բայց ակնհայտ է, որ եթե Սերժ Սարգսյանին են դա առաջարկել, իսկ Սերժ Սարգսյանն իրեն շատ ավելի անվստահ էր զգում երկրի ներսում, որովհետև իրեն ատում էր ժողովուրդը եւ տանել չէին կարող, ապա այս արարածը, որին ժողովրդի մեծ մասը ցավոք սրտի պաշտում էր մինչև պատերազմը կուրորեն, շատ ավելի մեծ վստահություն ուներ եւ կարծելու, որ ինքը կարող է մարսել այն, ինչ Սերժ Սարգսյանը չէր մարսելու։ Եվ սա նույնպես տրամաբանություն է, որը թերևս կարծում եմ հիմնված է լուրջ հիմքերի վրա։ Այնպես որ եթե Սերժ Սարգսյանին առաջարկել են, ապա հողերի եւ հայրենիքի հանձնման մասին մի քանի անգամ գրած Փաշինյանին եւ այդ գրվածները մենք վերջերս տեսանք, սկսեցինք ուշադրություն դարձնել։ Այդ մարդուն ինչու չպետք է առաջարկեին եւ ինչու չպետք է հավաքագրեին։ Ընդ որում վերադառնամ նախորդ պատասխանից, հավաքագրումը այդպես գործակալների մակարդակով պետք չի պատկերացնել, դա կարող է լինել իր Ալիևի հետ ունեցած բազմաժամյա հանդիպումներից մեկի ժամանակ, որի մասին որևէ տվյալ չէր հաղորդվում բնականաբար, եւ Ալիևը կարող է ուղղակի խոստացած լինել եւ պատական չի, որ ստորացնում է իրեն, նվաստացնում է, վիրավորում է ամեն օր եւ վերաբերվում է որպես աղբի, եւ սա որևէ արձագանք չի տալիս ընդհանրապես եւ ամեն բան նման է նրան, ներառյալ այն հանգամանքը, որ սահմաններից սափրում են, տարածքներ են կտրտում եւ տանում են եւ հայկական զինուժը եւ զորքերը ընդհանրապես չեն դիմադրում։ Եվ ուղղակի ինչ ուզում վերցնում են, սա չափազանցություն չէ, սա բացառիկ եւ բացահայտ փաստ է, բոլորս տեսնում ենք, կատարվում է բոլորիս աչքի առաջ հանրային հարթակներում այդ ամենը լուսաբանվում է։ Սա ցույց է տալիս մի բան, որ ինքը պատվեր է ստացել, պետք է ենթադրել, որ գումար է վերցրել եւ հիմա ուղղակի այդ առևտրի իր մասը պարտավոր է իրականացնել եւ իրեն պատվիրողը իր հետ վարվում է համապատասխանաբար եւ իրեն իրավունք է վերապահում ոչ միայն գանձելու Հայաստանից այն ինչ ինքը ուզում է, այլև ստորացնելու հնդածս։ Միաժամանակ տեսնում ենք, որ Ալիևը որքան է ստորացնելուն զուգահեռ, որքան է շահագրգռված, որպեսզի սա մնա իշխանության եւ այդ մասին նա խոսեց ԱՊՀ առաջնորդների on-line գագաթնաժողովի ժամանակ, այդ մասին նա հայտարարություն արեց 3 նույնպես, ակնհայտորեն թե ադրբեջանական հասարակությունը եւ թե իրենց առաջնորդը շատ դեմ են, որպեսզի սա դուրս գա պաշտոնից, որովհետեւ իրենք դեռ իմ խորին համոզմամբ խնդիր ունեն լուծելու իր հետ եւ ամենակարևոր խնդիրը, ամենավտանգավոր խնդիրը ես համարում եմ այն, որ ամենայն հավանականությամբ ամեն բան գնում է նրան, որ պատրաստվում է մեկ այլ փաստաթուղթ, որը միգուցե Իմ քայլը կոչվող դավաճանների խմբակը այդտեղ արդեն ինքը մասնակցություն կունենա պաշտոնապես եւ այդ քայլը կարող է լինել սահմանների ճանաչումը, Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը այս կամ այն ձևակերպմամբ, ոչ ուղղակի, բայց այն ձևակերպմամբ, որը Հայաստանին ուղղակի միջազգայինորեն եւ ապագայի համար կզրկի ռևանշի գնալու եւ սեփական հողերը Հայաստանի Հանրապետության տարածքները, բռնազավթված տարածքները ներառյալ Արցախը թշնամուց ազատագրելու հարցում, որովհետեւ այդ դեպքում արդեն միջազգային արձագանքները եւ վերաբերմունքը կլինեն Հայաստանի դեմ, Հայաստանը կհամարվի ագրեսոր։ Այսինքն այն, ինչ Հայաստանի դավաճանական իշխանությունները 1994 թվականին չարեցին, արձանագրելով հաղթանակ եւ անգամ հաղթանակը կիսատ թողեցին եւ ստորագրեցին ընդամենը պարտավորական զինադադար, որից հետո պարտավորականություն մեխեցին մարդկանց ուղեղներում, որ իբրև թե պետք է բանակցել եւ դրա արդյունքում հաղթացի եւ ազատագրացի մի մասը տալ թշնամուն, որպեսզի նա ճանաչի մնացած մասը եւ այս վիճակի պատասխանատվության պատճառն է դա եւ ակունքն ու արմատն է,
այն ինչ չարեցին հայերը հիմարաբար եւ դավաճանաբար 1994 թվականին, այսօր իմաստնաբար, խելացիորեն եւ շատ հեռահար ռազմավարական մտածողություն դրսեւորող թյուրքական տարը, թուրք-ադրբեջանական տանդեմը կատարում է Հայաստանի հանդեպ եւ կատարում է ամենաբարձր եւ ամենավորակյալ մակարդակով ցավոք սրտի։ Այո, դուք խոսում եք ապագա փաստաթղթի հնարավորության մասին, որը ի դեպ ասում են, որ կարող է լինել նաև Թուրքիայի հետ, այդպիսի մտավախություն կա, բայց դեռևս մինչև ապագա փաստաթուղթը այս եղածը, որքանով այն հրապարակվել է, մենք տեսել ենք, որ փաստորեն ուժերը, զինված ուժերը մնում են այնտեղ, որտեղ որ գտնվում են այդ այսինքն հայտարարության ստորագրման պահին, բայց մենք հիմա տեսնում ենք, որ չեն մնում այնտեղ, սահմանները գծվում, տեղաշարժվում են, հանձնվում են հողեր, ընդ որում մենակ մենք ենք հանձնում, իրենք ոչինչ չեն հանձնում։ Մենք արդեն հանձնեցինք բոլորը, ինչ կարող ենք շրջանները առանց դեռևս սպասվում են, կարծում եմ, նոր հանձնումներ մեր կողմից, այսպիսի ղեկավար պահելով իշխանության դա անխուսափելի է։ Այո, ես նկատի ունեմ փաստաթղթով ամրագրված շրջանները հանձնվեցին, բայց հիմա շարունակում են հանձնվել ավելին, որը փաստաթղթով նախատեսված չէր։ Ըստ ձեզ սա ինչ է, արդյոք կա մեկ այլ փաստաթուղթ, որի մասին մենք չգիտենք, թե ինչ պայմանավորված, թե դա այդ կաշառքից բխող մի բան էր, եթե կա այդտեղ փող է տրվել եւ այլն, այսինքն ինչպես հասկանանք, ու ոչ ոքի պատասխան չեն տալիս։ Օրինակ, դուք ստորագրել եք մի փաստաթուղթ, որն ասում է զորքերը մնում են իրենց տեղում։ Հանձնվում են այս շրջանները, որ արդեն հանձնվել են։ Ինչու են գալիս, օրինակ, Սյունիքի դիրքերը վերցնում, դա փաստաթղթում գրված որևիցե տեղ գրված չէ։ Արդյոք կարող է լինել մեկ այլ համաձայնագիր, որի մասին մենք չգիտենք։ Իրենց տեսանկյունից լավ են անում, կարողանում են եւ իմ խորին համոզմամբ ունեն այդ պայմանավորվածությունը եւ անում են։ Իրենք իրենց ազգային շահն են հետապնդում, որը Հայաստանի ոչնչացումն է։ Հայերը թող խելք ունենային, առաջին հերթին 94 թվականին դա չանեին, երկրորդ հերթին հիմա թող մենք խելք ունենայինք եւ խոչընդոտեինք դրան, սրան քաղաքական դաշտից հասնելով նրա հեռացմանը կամ ինքնահեռացմանը։ Եվ դա տեղի չի ունեցել, դրա համար թշնամին ամեն ինչ այսպես սափրելու տանելու է ինչ կարող է, պատրաստվելու է հաջորդ հարձակմանը, որը լինելու է վճռական վերջնական պատերազմ, որը եթե այսպես գնա այս սցենարով եւ մենք այս վիճակի մեջ լինենք, որում այսօր ենք կամ մի քիչ ավելի լավ, ապա մենք հաստատ կկորցնենք եւ այդ պարագայում մենք կկորցնենք Սյունիքը, որը նշանակում է կորցնել Երևանը։ Կարող են թողնել Երևանը մեզ առժամանակ, բայց հասկանալի է, որ դա բացարձակապես այլևս Հայաստան չի լինի եւ Հայաստանը ընդհանրապես կկործանվի։ Ապոկալիպտիկ սցենար է, այսինքն աշխարհի վերջին նմանվող սցենար է հայերի եւ հայության համար, որին իհարկե մենք որպես ժողովուրդ չենք հավատում, որովհետեւ մենք չունենք այդ ունակությունը եւ կարողությունը վատ սցենարներ գծելու, հավատալու եւ դրա դեմ պատրաստվելու, մենք միշտ լավն ենք ուզում լսել, վտանգի եւ վատի մասին զգուշացնողներին քարկոծում, հայհոյում, վիրավորում եւ բերաները փակում ենք, որպեսզի լավ լուրերի թմրանյութը մենք շարունակենք ընդունել եւ դրա արդյունքում մենք պարտվեցինք, որովհետեւ բոլորովին պատրաստ էինք եւ չէինք հասկանում ինչ է պետք անել անգամ քաղաքականության մեջ, մեզ համար կուրկ սարքեցինք 2.5 տարի ոսկե հորտի պես պաշտեցինք, խոնարհվեցինք նրա ոտքերի առջև եւ նա թքեց մեր վրա եւ մեր պատմության վրա եւ արեց այն ինչ ինքը համարեց, որ մենք արժանի ենք, որպեսզի ինքը անի, բայց մենք դրան արժանի չէինք եւ չենք։ Հիմա մենք դրանից դասեր էլի երևում է, որ չենք քաղում, որովհետեւ ինքը մնում է իշխանության, որովհետեւ ինքը հայտարարում է ընտրությունների մասին եւ մենք համաձայնվում ենք մեզանից շատերը եւ շատերը լրությամբ են համաձայնվում եւ տեղի է ունենալու, այո, իմ խորին համոզմամբ վերցրած գումարի խնդիր կա եւ դրա դիմաց կա խնդիր հանձնելու այն ամենը, ինչ իրենք պահանջում են։ Սա է խնդիրը։ Կա փաստաթուղթ թե ոչ, մեկ այլ փաստաթուղթ, գաղտնի փաստաթուղթ, ես հակված եմ այս հարցում հավատալու ռուսական կողմի հայտարարությանը, որ չկա մեկ այլ փաստաթուղթ, կա այն ինչ կա, բայց սա էլ բավական է, լինելով լիովին ապօրինի փաստաթուղթ, որովհետև հայտարարությամբ նման բաներ չեն անում, եւ այդ հայտարարությամբ նաեւ Հայաստանի իշխանությունը ստորագրությամբ իր այդ ստորագրության արդյունքում արդեն բռնազավթած, որովհետև իր
լիազորությունները գերազանցել է այսպես կոչված անձը, որովհետև անձ դժվարանում եմ անվանել դրան, արդեն դա բավարար է, որպեսզի Հայաստանը մաս-մաս տրամադրի թշնամուն։ Հավելյալ փաստաթղթերի կարիք չկա այս գործընթացը անելու համար, այն ամրապնդելու համար կլինի այդ կարիքը, որովհետև թուրք-ադրբեջանական տանդեմը ամեն ինչ անելու է եւ Ռուսաստանը դրան չի ընդդիմանալու ամենևին, որպեսզի հայկական կողմը ճանաչի իր պարտությունը, այն ավանակությունը, որ մենք արեցինք 94 թվականին բաց թողեցինք հնարավորությունը իրենց ճանաչելու իրենց պարտությունը, ադրբեջանցիները երբևէ չեն անելու, իրենք մեզանից 1000 գլուխ ավելի ռազմավարական մտածողություն ունեն։ Եվ իրենք ստիպելու են, որպեսզի Հայաստանը դա ճանաչի։ Ես կարծում եմ, որ ամեն բան գնում է դրան, վաղ թե ուշ իրենք դա փորձելու են անել, կհաջողվի թե ոչ, չգիտեմ, շատ բան կախված է նրանից, թե ով կլինի Երևանում։ Եթե սա շարունակի բռնազավթած մնալ իշխանությունը, ապա ամենայն հավանականությամբ դա տեղի կունենա։ Եթե սա հեռանա իշխանությունից, ապա դա ամենայն հավանականությամբ տեղի չի ունենա։ Հիմա այստեղ մեկ այլ խնդիր է առաջ գալիս, ով պետք է գա փոխարինելու, անընդհատ լիդերների ընտրության հարց է բարձրացնում ժողովուրդը, նոր լիդերների, ժողովուրդը պետք է հասկանար վաղուց, որ այլևս կուրքեր, լիդերներ եւ առաջնորդներ պետք չէ փնտրել, կա մարդ, որը կարող է անցումային շրջանը այսպես վերահսկել, դա Հայաստանի Հանրապետության նախագահն է, որի ֆանատը չեն շատերը ներառյալ ես, բայց որը վերջին շրջանում անում է շատ առողջ, շատ ճիշտ հայտարարություններ, ճիշտ դիրքորոշում է արտահայտում եւ նա կարող է լինել անցումային շրջանի երաշխավորը եւ կազմել պրոֆեսիոնալների կառավարություն, որից հետո իրավիճակը մի փոքր հանդարտվելուց եւ փոշին նստելուց հետո կարելի կլիներ եւ ժամանակավոր վարչապետին եւ կառավարությանը ուղարկել հանգստի կամ աշխատանքից ազատել եւ անցկացնել նոր ընտրություններ։ Բայց չէ, ժողովուրդը դրան չի գնում, որովհետեւ մենք նստած մտածում ենք ով պետք է լինի սրա տեղում եւ այդպիսի մեկ մարդ, մեկ տեխնացու, որին ամբողջ ազգը եւ ժողովուրդը կընդունի եւ հիացաբար կբերի իշխանության, ինչպես ցանկանում են, ուզում են այդպիսի մարդ բերեն, որ իրենք հիացած լինեն։ Այդպիսի մարդ հիմա չկա։ Դաշտը ջնջխված է դեռևս Տեր-Պետրոսյանի ժամանակներից սկսած, Քոչարյանով, Սերժ Սարգսյանով հասցված է կատարելության, այս արարածը դա դարձրել է բացառիկ իրականություն եւ դաշտը այնքան է ջնջխված, որ չկան այդպիսի մարդիկ ըստ էության։ Կան հարգված մարդիկ, կան հարգված ուժեր, բայց ժողովուրդը ամբողջությամբ չի գնա եւ իշխանության բերի եւ ինչ որ մեկին։ Դրա համար կա նաեւ հիասթափ։ Բայց ես ուզում եմ այդ մասին հարց տալ, պարոն Մարտիրոսյան։ Չգիտեմ, իմ գուցե սուբյեկտիվ կարծիք թվա, բայց եթե այն ամենը ինչ տեղի ունեցավ մեզ հետ, հայերիս հետ, հայ ժողովրդի հետ, Հայաստանի հետ, տեղի ունենար մեկ այլ, ոչ այդքան մեծ պատմություն նույնիսկ ունեցող ազգի հետ կամ երկրի հետ, կարծում եմ նախ երկրի ղեկավարը չէր մնա պաշտոնին, ինքը կլքեր այդ պաշտոնը, բայց եթե նույնիսկ փորձեր մնալ, 1 ժամ չէին թողել, այսինքն կսրբեին կտանեին իր ամբողջ կառավարության, ել չեմ ասում այդ չինովնիկներով, իմ քայլական այդ քայլառասների բավականություն Էլուր մնաց, ասենք հիմա ես նայում եմ Եռաբլուրի այդ շքերթը, որ սուքը շատ ուրախ տոնի վերածեցին, ու այդքան մարդիկ հետևից գնալ։ Սա ինչի մասին է խոսում։ Արդյոք մենք այդքան բարոյալքված, այդքան զգոնություն կորցրած, մեջ դիմադրողականությունը կորցված եւ զիբիլ ազգի ենք վերածվել։ Թե ինչ է սա, թե այսինքն մարդիկ ինչ են ասում, հա, Նիկոլը պետք է գնա, բայց ով է գալու։ Այսինքն, եթե նույնիսկ, այսպես ասենք, մեր պատմության բացառիկ դավաճաններից մեկի հետ գործ ունենք։ Արդյոք ժողովրդի համար այդ հողը եւ այլ այդքան էական չի, որքան օրինակ, ասենք, թալանած $1 միլիոն կամ 10 միլիարդ $, չգիտեմ, կարևոր չի։ Այսինքն մենք այդքան կորցրել ենք իրականության զգացողությունը մեր ժողովրդի։ Ինչպես կարելի է բացատրել այս երևույթը, որ դեռ ոչ միայն իրան չեն սրբում տանում, այլ նաեւ իր հետևից ընկած տասնյակ հազարավորներով գնում են Եռաբլուր, ճեղքում են եւ հիմա նորից շարունակվում է այդ մասայի, այսպես ասած, շքերթը, հիմա էլ ուզում են գրավեն Սուրբ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, հիմա մենք որ զրուցում ենք, այնտեղ այդ process-ներ է սկսել։ Հետո կիմանանք ինչ եղավ։ Սա այս երևույթը ինչպես բացատրել։ Նախ ես սկսեմ փոքր հեռվից, ինձ համար
հատկապես Հայաստանի պարագայում, ընդհանրապես սովորաբար դա այդպես է, բայց հատկապես Հայաստանի պարագայում կա 3 աստիճան Հայաստանի բնակչությանը կամ հայաստանցիներին եւ հայերին բնութագրելու, եւ ոչ միայն հայաստանցիներին։ Ամենաստորին աստիճանը դա հասարակությունն է, որը անցողիկ մի բան է, որը փոփոխական է, որը կարող է լինել աղբ, կարող է լինել եւ շատ բարձրորակ, եւ մենք դրա միջով անցել ենք, ունեցել ենք եւ աղբային հասարակություն, ունեցել ենք եւ անչափ բարձր հասարակություն։ Եվ երկրորդ աստիճանը դա ժողովուրդն է, որը հասարակությունից բարձր հասկացություն է, հասարակությունը ժողովրդի մաս է, բայց ժողովուրդը շատ ավելի իմաստուն հասկացություն է, եւ ժողովուրդը որպես կանոն չի լինում աղբ։ Ժողովուրդը սխալներ գործում է, ժողովուրդը իրեն հաճախ իր կոչմանը ոչ հարիր կարող է պահել, բայց ժողովուրդը սովորաբար իմաստուն է եւ կա ազգ, որը կոնկրետ հայերի պարագայում ամենաբարձր հասկացությունն է եւ հայ ազգը ես գոնե որպես հայ ազգը ամենաբարձր արժեք տարբեր առումներով դիտարկող մարդ, ինձ համար հայ ազգը անքննելի եւ անսխալական է։ Հիմա պիտի հասկանանք, որ հասարակությունը մեր այսօր աղբային եւ դեգրադացված է, հուսանք, որ դա կփոխվի ինչ-որ մի օր, որտեղ հասարակությունը սերունդով է փոխվում, կամ նույն սերնդի ընթացքում էլ կարող է գալ մի լիդեր, որը բերի բարոյական արժեքներ եւ հասարակությանը փոխի։ Այստեղ խնդիրը ազգը իհարկե քննությունից դուրս է, այստեղ խնդիրը հիմա ժողովրդին է։ Երկրորդ աստիճանը, որը ամենակարևոր աստիճանն է, իրեն պահում է եւ դրսեւորում է, եթե մեղմ ասեմ, ոչ շատ իմաստուն։ Ինձ վերջին օրերին ասում են, որ գիտես, այնուամենայնիվ չի կարելի ժողովրդին ասել սա, չի կարելի ասել նա, չի կարելի քննադատել, ես գտնում եմ, որ դա պոպուլիստական էժան բաներ են։ Եթե դու ժողովրդին սիրում ես, դու պարտավոր ես ժողովրդին ասել ինչն է սխալ, որպեսզի ժողովուրդը չինքնակործանվի, որովհետև եթե հասարակությունը ինքնակործանված է, ապա դա շտկելի է, եւ ժողովուրդն է սկսում ինքնակործանվել, դա արդեն շատ բարդ խնդիր է։ Հիմա հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը հատկապես, բայց նաեւ Սփյուռքի մի մասը գտնվում է ինքնակործանման ճանապարհին եւ դրսեւորում է իրեն ոչ հարիր վարք։ Եվ սիրելով ժողովրդին եւ խոնարհվելով այդ ժողովրդի առջեւ ես գտնում եմ, որ իսկական ժողովրդին սիրողները պետք է ժողովրդին խստորեն քննադատեն, որպեսզի ժողովուրդը սթափվի, որովհետև չի կարելի փափուկ բարձ դնել ժողովրդի գլխի տակ եւ ասել դու իմաստուն ես, դու ամենավերին աստիճանի ճշմարտությունն ես եւ ականատես լիներ այն անգործությանը, որ ժողովուրդը դրսեւորում է, չսրբելով աղբը երկրից, այն հանդուրժողականությանը, որ ժողովուրդը դրսեւորում է եւ այո, նաեւ այն վարկագծին, որը ժողովրդի մի մասը եւ ամբողջ ժողովուրդը չէ դա իհարկե, մի մասը դրսեւորում է, քայլելով այդ ամոթի թափորի մեջ, վանկարկելով դրա անունը եւ ասելով վարչապետ եւ մնացած բոլոր երևույթները, որ մենք տեսնում ենք, այն հայհոյալից տեսանյութները, որ մենք տեսնում ենք, այն ստատուսները, որ ոչ միայն ֆեյքեր, այլև իրական այսպես կոչված մարտիկ են գրում, սրանք լուրջ խնդիրներ են եւ ես չեմ քննադատում ժողովրդին նրանից ելնելով, որ համարում եմ ցածր կամ համարում եմ վատ, ես ասում եմ, որ սա աններելի բաներ են, որ ժողովուրդը անում է, որպեսզի ժողովուրդը սթափվի, ժողովուրդը պետք է սթափվի։ Հանուն իր փրկության, որովհետև եթե անտարբեր լինենք, ապա կսկսենք գովաբանել կամ եթե դերասան լինենք, կմտածենք միայն մեր իմիջի մասին եւ կասենք, այո, ժողովուրդը այսպես, բայց գիտեք ինչ կա։ Եթե ժողովուրդը դուրս չի գալիս փողոց, եթե ժողովուրդը նայում է, որ 17-ն են փողոցում եւ ասում է, օ, ես իրենց հետևից չեմ գնա, ժողովուրդը ուրեմն չի հասկանում, որ պետք չի 17-ի հետևից գնալ, պետք է ուղղակի դուրս գալ փողոց եւ թելադրել սեփական օրակարգը։ Եվ այո, դուք սկզբում ձեր հարցի շատ ճիշտ ասեցիք։ Աշխարհում ես չգիտեմ մի ժողովուրդ, մի պետություն, որտեղ նման բան լիներ, չի եղել, բայց սրանից շատ ավելի փոքր բաներ են եղել, որտեղ ուղղակի արձանագրվեր պարտություն, ընդ որում հավաստիացնում եմ ձեզ, փոքրիկ ռազմական բախման դեպքում, փոքրիկ պարտության դեպքում անգամ այս կամ այն մեթոդով իշխանությունը կհեռանար։ Այս պահին իմ մտքին գալիս է մի օրինակ, որտեղ քաղաքակիրթ փոփոխություն տեղի ունեցավ, բայց տեսեք, հիմա էլի որոշ հիմարներ կասեն, չի կարելի համեմատել Միացյալ Նահանգների հետ, ոչ կարելի է,
որովհետև պետք է նշաձողերին նայել եւ այդ նշաձողերով առաջնորդվել, եթե դրանք լավ նշաձողեր են։ Վիետնամում ամերիկյան վարչակազմը այդ ժամանակվա եւ այդ պահին արդեն Լինդոն Ջոնսոնն էր, որը նախագահ էր դարձել ավտոմատ կերպով առաջին անգամ իհարկե Ջոն Էֆ Քենեդիի սպանությունից հետո նրա փոխնախագահն էր, վարեց մի քաղաքականություն, որի արդյունքում Միացյալ Նահանգները ավելի մեծացրեց իր ռազմական ներկայությունը Վիետնամում, ընդ որում Միացյալ Նահանգների հողերի եւ տարածքների մասին խոսք չէր գնում։ Ունեցան հսկայական ամերիկյան բանակը ունեցավ հսկայական քանակությամբ զոհեր եւ Վիետնամը կորսվեց ամերիկյան ազդեցության համար, ընդամենը ազդեցության համար։ Դրա արդյունքում Միացյալ Նահանգներում սկսվեց ահռելի բազմամիլիոնանոց շարժում, որը պատրաստվում էր սրբեր տաներ ողջ վարչակազմը, եւ դրա արդյունքում Լինդոն Ջոնսոնը որոշեց չառաջադրվել անգամ արդեն հաջորդ նախագահական ընտրություններում։ Եվ դա մի պարագայում, երբ Ամերիկայի համար քանակությամբ, համեմատությամբ զոհերի քանակը այնպիսին չէր, ինչպես այսօր Հայաստանի համար է։ Եվ մի պարագայում, երբ ամերիկյան մեկ թիվ հող չէր զիջվել ոչ մեկի, մարտերը տեղի էին ունենում երկրագնդի բոլորովին այլ հակառակ կողմում, հակառակ բոլորովին այլ մայրցամաքում։ Ես դա ընդամենը մեկ օրինակ է, ընդամենը մեկ օրինակ։ Հարյուրավոր օրինակներ կան, երբ փոքրիկ մարտական գործողությունների, երբ անգամ ֆինանսական միջոցների ոչ ճիշտ, բայց ազնիվ, բայց սխալ տնօրինման արդյունքում պետության ղեկավարները հրաժարականներ են տվել։ Հայաստանում տեղի է ունեցել եւ մենք չենք հասկանում, նույն ժողովուրդը չի գիտակցում։ Տեղի է ունեցել պատմական մասշտաբների աղետ։ Սա ցեղասպանությունից, եւ ես սա ասում եմ ամենայն լրջությամբ, այս պարտությունը ցեղասպանությունից ավելի վտանգավոր հանգամանք է հայության համար։ Ես այդ չափազանցություն չէ, որովհետեւ բացատրեմ, ցեղասպանության ժամանակ մենք կորցրեցինք առնվազն 1.5 միլիոն մարդ եւ հայրենիքի ահռելի հատված, բայց դրանից հետո միևնույն է մնաց հայություն եւ մնաց հայրենիքի արևելյան Հայաստանի հատվածը, ընդ որում ներառյալ Արցախը, մնաց։ Սրանով այս պատերազմով եւ այս ստորագրությամբ եւ այս խայտառակ եւ իմ համոզմամբ դավաճանական պարտությամբ հանձնվեց այդ վերջին կտորի, հայրենիքի վերջին կտորի կարևորագույն հատվածը, սպառնալիքի տակ դրվեց մյուս կարևորագույն հատվածը, որ ամենակարևորն է, դա Սյունիքն է, ներառյալ Մեղրին եւ ընդհանրապես Զանգեզուրը, եւ հարցականի տակ դրվեց Հայաստանի ժողովրդի գոյությունը, որը Սփյուռքի գոյության երաշխավորն է, ընդ որում 100-ամյակի կտրվածքով, 100 տարի հետո Սփյուռք չի լինելու։ Դա ակնհայտ է, որ չի լինելու, որովհետեւ զուլվելու են գնան, առանց հայրենիք հատկապես չի լինելու։ Այսինքն Հայաստանի ժողովուրդը հիմա արդեն բացահայտ ցանկություն է հայտնում զգալի քանակությամբ արտագաղթելու։ Կա բարոյալքում, տնտեսական սարսափելի վատ վիճակ է լինելու եւ կա նոր պատերազմի շատ իրական սպառնալիք, որը անչափ վտանգավոր է։ Հիմա էլի գիտեմ կհարցակվեն որոշ անուղերներ, կասեն վատ պատկեր է գծում եւ այլն։ Ես ասում եմ այն ինչ կա։ Նախորդ այս պատերազմների մասին էլ էի զգուշացնում եւ հայհոյում ու հարձակվում էին, ասում էին վատատեսություն է սփռում, վատ բաներ է խոսում եւ եղավ եւ պատրաստ չէինք։ Հիմա պիտի մենք հասկանանք, սա որքան ավելի վտանգավոր երևույթ է, քան այն, ինչ տեղի ունեցավ 15 թվականին։ Նա ահռելի, ահավոր, անհավատալի աղետ էր, անչափելի մասշտաբների։ Բայց սա ուղղակի ողջ ազգի, սա նույնպես ցեղասպանություն է իր ապագա մասշտաբներով եւ իր վտանգավորությամբ, որի հիմքերը դրվել են այսօր արդեն։ Եվ վերադառնամ ձեր հարցին, այո, սարսափելի է, որ կարող է ժողովուրդը լինելով այդպիսի բարձր իմաստուն ազգի մաս, հայ ազգի մաս, կարող է հանդուրժել այսպիսի իշխանության, ուղղակի եթե դավաճանություն անգամ գործած չլինեին, այսպիսի ապիկար, պարտված, նման փաստաթուղթ ստորագրած իշխանության, եւ ես ձեզ մի բան էլ ասեմ, եթե թույլ կտաք, ես չեմ հիշում դեպքեր, երբ ստորագրությամբ ավելի շատ հող տված լինեն, քան այն ինչ թշնամին վերցրել է զենքով։ Եվ դրանից հետո սկսեն տալ ու ոչ մի դեպքում չդիմագրավեն դրան։ Նման բան ուղղակի չկա մարդկության պատմության մեջ։ Ես այդ օրինակը բերում եմ վերջին օրերին, երբ գերմանացիները հասան Մոսկվայի տակ,
խորհրդային զորքերը կռվեցին մինչև վերջ։ Լենինգրադը շրջապատման մեջ էր սարսափելի վիճակում էր քաղաքը, անմարդկային վիճակում էր քաղաքը։ Ոչ մի թիժ չնահանջեցին, Ստալինգրադը ինչի դարձավ Ստալինգրադ։ Խնդիր դրվեց ոչ մի թիժ չնահանջել, գիտեին որ ամբողջ երկիրն են կորցնելու, բայց կռվեցին։ Եվ գիտեք նույն բանը արեց հանցագործ Հիտլերը։ Չհանձնեց Բերլինը, չկանգնեցրեց ինչ որ միտեղ Գերմանիայի մայրաքաղաքի մատույցներում եւ չստորագրեց, չմտածեց մարդկանց փրկելու մասին, ինքը կռվեց մինչև վերջ։ Այո, հանցագործ էր, այո, ավերեց իր երկիրը։ Բայց ընդունված բան է, նայեք ռուսները ինչ արեցին Նապոլեոնի պատերազմի ժամանակ։ Չհանձնեցին Մոսկվան, այրեցին եւ կռվեցին մինչև վերջ։ Նրանք, ովքեր երկիրը հանձնում են այնպիսի մի ուժի, որը գիտեն, որ հեռանկարում երբևէ հետ չի քաշվելու եւ որ այդ գոյակցությունը հնարավոր չէ եւ որը ցեղասպան ուժ է եւ հանձնում են ստորագրությամբ առանց մինչեւ վերջին փամփուշտը եւ մինչեւ վերջին մարտը կռվելու, նրանք ոչ թե փրկում են երկիրը, այլ կործանում են երկիրը, որովհետեւ մնացած հատվածը հաստատ դրվում է անվերապահ եւ անքննելի վերացման եւ ոչնչացման առջեւ։ Եվ այստեղ վերջին բանը ասեն, հանցագործ եւ դավաճան են անձամբ ինձ համար գոնե այն մարդիկ, ովքեր հիմա փորձում են ներկայացնել, որ այլևս չպետք է մտածել Արցախը հետ բերելու մասին, պետք է դիվանագիտական հարաբերություններ հաստատել թշնամիների հետ, պետք է համակերպվել այս վիճակի հետ տնտեսապես հզորանալ, դա նույն դավաճանության շարունակական գիծն է։ Պիտի հասկանանք հստակ մի բան, առանց Արցախի, մեծ Արցախի, առանց Սյունիքի, առանց բոլոր կորսված տարածքների, որոնք կորսվել են Ադրբեջանի, Հայաստանը եւ հայությունը չի կարող գոյատևել։ Դա բացառված է։ Հետևաբար Հայաստանը պետք է պատրաստվի ոչ միայն պաշտպանական պատերազմի, այլև ազատագրական պատերազմի։ Եվ այո, սպառնում են եւ փորձում են դրսից թշնամական ճամբարից ազդել հայաստանցիների եւ հայերի հոգեբանության վրա եւ մխրճել ուղեղներում մեխել, որ չհամարձակվեք անգամ մտածել դրա մասին։ Իրենք դա անելու են եւ իրենք ունեն իրենց շահերի ուղակի կարծում եմ կամ անուղակի կարծում եմ գործակալներ, որոնք սպասարկում են այդ շահը։ Մենք գիտենք լրագրողներ կան, որոնք գրում են այն մասին, որ պետք է ինչքան էլ ցավոտ լինի, այնուամենայնիվ սկսել երկխոսել ադրբեջանցիների եւ թուրքերի հետ, մտածել հարաբերությունների մասին, սահմաններ բացեք եւ Հայաստանը կկորցնեք առանց փամփուշտի, առանց կրակոցի, որտեղ կհեղեղեն տնտեսությունը, մարդուժ կգա այստեղ Հայաստան եւ կսկսեն ուղակի հոշոտել երկիրը։ Սրանք դավաճանական գիծ են։ Անում են դա գիտակցված թե ոչ գիտակցված, չգիտեմ, բայց այն փաստը, որ սա ծառայում է թշնամու բացառիկ շահերի եւ բացառիկ շահերի անհերքելի։ Այո։ Խոսենք նաեւ ներքաղաքական դաշտի մասին։ Պաստորն այս 1.5 ամիսների ընթացքում բոլորը դժգոհ էին քաղաքական ուժերը, բոլորը կարծում են, որ պիտի հեռանա Նիկոլ Փաշինյանը, ոմանք ավելի խիստ պետք է դատվի եւ այլն, բայց կոնսոլիդացիա չգնաց տարբեր պատճառներով, նախկին ներկա արևմտամետ արևելյան, քիչ առաջ դուք նշեցիք նախագահի անունը, Արմեն Սարգսյանը, ես չգիտեմ նա հավակնում է այդ լիդերի դերը թե ոչ, ամենայն դեպս ինքը չի հայտարարել, բայց կոնկրետ կա Վազգեն Մանուկյան, 17 կուսակցություններ, մյուս կողմից կա ազգային ժողովրդավարական Բևեր եւ ազգային ժողովում կա Էդմոն Մարուկյան եւ այդ լիբերալներ, այսինքն այն բանի սայլը ամեն մեկը իր կողմն է քաշում, մոռացա հայտնի առակը, ամեն մեկը իր կողմը քաշելով, այո, դա երկարացնում է Նիկոլ Փաշինյանի կյանքը։ Եթե քաղաքական ուժերը չեք կարծում, եթե անկեղծ էին, որ պետք է դավաճանը հեռանա, բոլորը կարծում են, որ դավաճանություն է եղել, կամ ամեն դեպքում, եթե նույնիսկ կար ուժ, որը կարծում է, որ դավաճանություն չի եղել, ամեն դեպքում պիտի հեռանա, ուրեմն պետք է միասին հեռացնեն։ Նաև ժողովուրդը չկանգնեց ոտքի հենց այդ պատճառով, որովհետև նրանք ասում են նախկին են, նրանք ասում են դուք սորոսական եք, այն մյուսն ասում է դուք կագբեշնիկ եք, ու այն մյուսն էլ ասում է մենք եվրոպամետ ենք, ու այդպես չկարողացան լեզու գտնել, մինչև հիմա էլ չեն գտել։ Նաև այստեղ քաղաքական ուժերի մասին եմ ուզում խոսենք, պարոն Մարտիրոսյան, որովհետև քաղաքական ուժերը դեգրադացված են ոչ պակաս, քան մեր ժողովուրդը։ Իրանք էլ եթե անկեղծ էին, որ դավաճանին պետք է հեռացնել, թող լեզու գտնեին։ Հիմա նախկինում ինչ հարաբերությունների մեջ են եղել, գաղափարական ինչ տարաձայնություններն են,
Այսօր մենք եթե խոսում ենք Հայաստանի կորստի հավանականության մասին, ուրեմն թողեք մի կողմ ձեր գաղափարական եւ այլ տարաձայնությունները եւ միավորվեք։ Սրա մասին կուզեի ձեր կարծիքը իմանալ եւ լուծումը որն եք տեսնում։ Այդ լավ հարց է։ Պարակտումները օգնում են նրան մնալ, չէ՞։ Այդ լավ հարց է, բայց հիմա հարցադրում տանք ես։ Օրինակ Լուսավոր Հայաստանը առաջարկում է երկրորդ ռուսական ռազմաբազան Սյունիքում եւ դա համարում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության բացառիկ շահ։ Հիմա դուք ինչ եք կարծում, դրա հետ կարող է արդյոք ազգային ժողովրդավարական բևեռը համաձայնել։ Ոչ չէ, չի համաձայնվում, բայց այսօր մի խնդիր կա։ Նիկոլ Փաշինյանի հերրացում եւ այսպես պատժում, հա։ Այս հարցի շուրջ կարող են բոլորը համագործակցել։ Հետո թող իրանք որոշեն։ Ազգային ժողովրդավարական բևեռը օրինակ պաշտոնական կերպով հայտարարել է մի քանի անգամ, որ պատրաստ է կոնկրետ այս իշխանությանը հերրացնելու հարցում համագործակցել ցանկացած ուժի հետ, որի խնդիրը նախ եւ առաջ հերացնելն է։ Ես կարծում եմ այդպես է եղել ձևակերպումը։ Հիմա բառացիորեն չեմ հիշում, իմաստը ամեն դեպքում դա է եղել։ Բայց համագործակցել, օրինակ գնալ եւ միանալ 17-ին, ազգային ժողովրդավարական բևեռը չի կարող։ Չէ, օրինակ, աննազանդության ակցիաներ են տեղի ունենում Երևանում։ Թող իրանք գնան մի հատ ուրիշ փողոց փակեն կամ չգիտեմ, գնան ֆեյքաբուծարանը գրավեն։ Օրինակ եմ ասում։ Թող ինչ որ ձևի նպաստեն դրան։ Ես լիազորված չեմ խոսելու ժողովրդավարական ազգային։ Չէ, ես ձեր կարծիքն եմ հարցնում։ Իմ կարծիքը հետեւյալն է, որ ազգային ժողովրդավարական բևեռը փակված է տեղեկատվական խայտարակ բլոկադայի մեջ է գտնվում, արել է ակցիաներ, որոնց շատ մարդ դուրս չի եկել, կոնկրետ բևեռի մասով հստակ ծրագրավորված քաղաքականություն է վարվել թե նախկին ռեժիմի, թե ներկայիս դավաճանական ռեժիմի կողմից վարկաբեկելու եւ ցույց տալու որպես անդամ մի կուսակցությանը հատկապես ցույց տալու որպես ծայրահեղականների կուսակցություն եւ նաեւ բևեռ մեծ հաշվով եւ ժողովրդի մի մասը արկա իրավիճակում, քանի որ ապա կողմնորոշված է, ցույց է տվել, որ ինքը պատրաստ չի զանգվածաբար դուրս գալու փողոց իշխանություն փոխելու։ Եվ եթե դուրս գա առանձին ուժ, մենք տեսանք 17-ը շատ ավելի մեծ ռեսուրսներ ունեն, տիրապետում են հսկայական մեդիա ռեսուրսների նաեւ, եւ այնուամենայնիվ իրենք չեն կարողանում դուրս բերել անգամ քրիտիկականի ցածր զանգված փողոց, շատ պարզ պատճառով, որ ժողովուրդը այնուամենայնիվ պատրաստ չէ դրան։ Հիմա միավորվեն այդ ուժերը, չմիավորվեն, դա կարևոր չէ, որովհետև կարևորը ժողովուրդն է եւ ժողովրդի որոշումը, եւ ժողովուրդը որոշում չունի դեռևս ամբողջությամբ հերացնելու սրան, թեև կարծում եմ ամբողջությամբ ատում է սրան եւ նրա ողմակը, բայց կամք չի գտնում իր մեջ եւ հենց դրա համար ենք մենք քննադատության խոսք հնչեցնում, ես մասնավորապես։ Կամք չի գտնում իր մեջ դա անելու։ Հիմա գնաս միանաս 17-ին, գնաս միանաս լուսավորին, լուսավորը գնալ, կարող է 17-ը քեզ միանա, եթե դու նախաձեռնություն անես։ Կամ ասենք Էդմոն Մարուկյանը նախաձեռնություն անի, այս սկսում ենք այս ծրագիրը հեռացնելու դավաճանին, միացեք։ Նրանք են թող միան, եթե չմիանան։ Ես կարծում եմ, որ դուք պետք է առիթ ունենաք հարց ուղղել Էդմոն Մարուկյանին այս հարցը։ Ես ասեմ կոնկրետանանք բևեռի վրա, որտեղ խոսքը մենակ բևեռի։ Ես ազգային ժողովրդական բևեռի անդամ եմ եւ կուսակցություն չէ դա ուղղակի անկախ եւ նաեւ կուսակցական մարդկանց եւ կուսակցությունների այսպես հավաքականություն է, որը քաղաքական հիմնական մեկ ընդհանրություն ունի, դա ազգային գիծն է, ազգային եւ ժողովրդավարական գիծն է։ Եվ ես կարող եմ խոսել բևեռի մասին, բայց ոչ անունից։ Ես կարծում եմ դուք առիթ ունենաք հարցնելու Լուսավոր Հայաստանի ղեկավարությանը, թե ինչու իրենք չեն անում այս կամ այն քայլը։ Ես կարծում եմ, որ իրենք նույնպես, եթե իմ կարծիքն եք հարցնում որպես քաղաքագետի եւ նաեւ քաղաքականությամբ զբաղվող, ես կարծում եմ, որ իրենք ուզում են առանձին մնան, իրենք առանձին գծի մեջ են, ես չգիտեմ դա ինչ գիծ է, կամ գիտեմ, եւ իրենք չեն տեսնում իրենց ոչ մեկի հետ ալյանսի մեջ այս պարագայում։ Ինչ վերաբերում է 17-ին, նրանց համար կան ուժեր, որոնց հետ իրենք կարող են գտնվել մեկ ճամբարում, կարող են չգտնվել մեկ ճամբարում, դա էլ իրենց մոտեցումն է։
Բայց այս ամեն ինչը նորից եմ ասում, բացարձակապես կարևոր չի, ով է անում հանրահավաք, ով չի անում, ժողովուրդը պիտի դուրս գար փողոց, սա է իմ ասածը, դուրս գար փողոց եւ դներ խնդիր իր առջեւ հեռացնելու իշխանությանը։ Այնպես ինչպես արեց 2018 թվականին, շատ սխալ արդյունք ստացվեց, բայց այդ process-ը այնուամենայնիվ մենք չենք կարող process դրդապատճառները ապականել, ապականվեց արդյունքը, ապականվեց եւ առևանգվեց հեղափոխությունը եւ հեղափոխությունը դարձավ ապահեղափոխական process դավաճանների իշխանության եւ խմբակի պատճառով։ Այդ ժողովուրդը ինքը դուրս եկա, այդ ժողովուրդը դուրս չգար։ Նիկոլ Փաշինյան կոչվածը ով էր։ Ինքը ոչինչ եւ ոչոք էր։ Խեղկատակ դեմքը նախա այսպես կոչված հեղափոխական շրջանում ով էր նրան բանի տեղ դնում կամ մարդատեղ դնում։ Հիշեք մի հատ։ Ժողովուրդը նրան բերեց ճիշտ վայրում։ Այսինքն պիտի ժողովուրդը հասկանա, որ ինքը ունի պատասխանատվություն եւ ուժ։ Ասում են, մենք չենք ուզում նախկիններն են գալու։ Այդ որ չեք ուզում նախկինները գան, դուք դուրս եկեք, դրեք իշխանության երաշխավորի եւ անպայման չի որ դա լինի նախագահը։ Չգիտեմ, դրեք ինչ որ կոմպոզիտորի, դրեք ինչ որ երգչի, էստրադային երգչի դրեք կրկեսի արտիստի, դրեք վերջապես ինչ որ մեկի, որը դրեք գրողի, չգիտեմ, լավ գրողի դրեք մի հատ, որը բարոյականություն ունի։ Դրեք ժուրնալիստի, որը դավաճան չի, որը երաշխավոր կլինի, եւ դի հասկանաք, որ երրորդ հանրապետություն գոյություն չունի։ Մենք ինչ մակարդակի ենք իջել, որ մենք խոսում ենք ընտրությունների մասին, ազգային ժողովի մասին, քվեարկության մասին, այս ինչ process-ներ են։ Չկա Հայաստանի Հանրապետություն այլևս։ Կա պետական միավորի նմանվող մի բան, որը քաղաքագիտական տերմինով կոչվում է իրավիճակը Հայաստանում կոչվում է failed state։ Failed state-ի հիմնական ձևակերպումը ամենաառաջնային դա այն է, երբ կենտրոնական իշխանությունը աջակողված պետություն, բայց դրա բնորոշումը այն է, երբ կենտրոնական իշխանությունը կամ իշխանությունը ընդհանրապես չի վերահսկում երկրի տարածքը եւ չի վերահսկում երկրում ընթացող process-ները։ Դա բացարձակապես վերաբերում է Հայաստանին։ Հայաստանի տարածքի զգալի հատված կորսված է, զգալի հատված խախտելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ այլն, գրավում է ճշնամու կողմից, զինված ուժերը տարալուծված են եւ հասարակությունը ծայրահեղորեն պառակտված է, պետական ինստիտուտներն ըստ էության չեն գործում, ԱԱԾ-ն համար է տալիս, ասում է, եթե ձեզ գերեվարեն, վերցրեք զանգեք։ Սա ուղղակի զավեշտալի կլիներ, եթե չլիներ ողբերգական։ Պետություն չկա, երրորդ հանրապետություն չկա, եւ ժողովուրդը փոխանակ ինքը հիմնադրի նոր հանրապետություն եւ հասկանա, որ բոլոր Միացյալ Նահանգների պես պետությունը ինչպես է հիմնվել։ Ժողովուրդը առանց հստակ առաջնորդների, այո, կասեն Սեմ Էդամսը մասնակցում էր Բոստոնի, դա հայերենով սխալաբար թարգմանում են թեյախմության, բայց թեյի հավաքին, երբ հարձակվեցին թագավորական նավերի վրա եւ թեյի մաքսազերծումից առաջ թեյ ուղակի նետեցին Բոստոնի ծովածոց եւ դրանով ապստամբեցին իշխանության դեմ, բայց դա ժողովրդի շարժում էր։ Ամերիկյան հեղափոխությունը, որի հիմքի վրա առաջացավ Միացյալ Նահանգները, դա ժողովրդի մասսայական զանգվածային անառաջնորդ շարժում էր։ Այդպես սկսվեց գոնե ֆրանսիական հեղափոխությունը։ Լիդերները հետո են առաջ գալիս։ Ժողովուրդը ինքն է ընտրում լիդերներին։ Ինքը պիտի հասկանա, որ ինքը ունի պատասխանատվություն։ Առավել թարմ օրինակ ես բերել եմ Facebook-ի էջում Թունիսում ուղիղ 10 տարի առաջ այս օրերին, երբ 26-ամյա մի երիտասարդ բողոքելով իր կեղեքման դեմ, իրեն ուղղակի ռեկետ էր անում ոստիկանությունը եւ փողոցում ինքը փոքրիկ սայլակից մրգեր պտուղ բանջարեղեն էր վաճառում, մասշտաբը պատկերացնում եք։ Գնաց նահանգապետի մոտ, նահանգապետը չընդունեց իրեն, մերժեց ընդունել, ինքը գնաց բենզին բերեց, բենզինը լցրեց իր վրա, լուցկին վառեց եւ ինքնահրկիզվեց։ Հաջորդ օրը կարծեմ թե 2 օր հետո մահացավ հիվանդանոցում։ Եվ դրանից հետո ինչ եղավ։ Թունիսում, որտեղ տասնամյակներ շարունակ իշխում էր Բեն Ալին եւ բռնապետություն էր հաստատված եւ երկաթե բռունցքով իշխում էր, ահռելի պետական ապարատ կար։ Զինվորականությունը բոլոր ուժայինները ենթարկվում էին իշխանությանը, չկար ընդդիմությունը ջնջխված, ոչնչացված էր, չկար։ Ժողովուրդը թափվեց փողոցներ եւ սրբեց տարավ թե Բեն Ալին, թե իր ընտանիքը, թե ամբողջ իշխանությունը։
եւ փոխեցին եւ իրենք բոլորովին ուրիշ երկիր կառուցեցին եւ իրենց մոտ չեղավ քաղաքացիական պատերազմ։ Այսինքն մենք Թունիսի պես անգամ չենք կարողանում մեզ դրսևորել եւ այդ մարդիկ շատ ավելի արժանապատիվ իրենց պայծին։ Մենք կորցրել ենք հայրենիք, ամեն օր նվիրվում է հայրենիք։ Մենք նստած քննարկում ենք Վազգեն Մանուկյանը դուր չի գալիս, այս անձը դուր չի գալիս, Ժիրայր Սեֆիլյանը դուր չի գալիս, Արթուր Սահակյանը դուր չի գալիս, Հայկ Մարտիրոսյանը դուր չի գալիս, սա դուր չի։ Անունները ինչ կարևոր են, ով ենք մենք։ Մենք ընդհանրապես չպիտի լինեինք առաջնային պլանում, չպիտի մեր անունները հոլողեր ժողովուրդը, պիտի դուրս գար, կասեցներ այս ամբողջ ընթացքը եւ կոնկրետ մենք քաղաքական դաշտում առաջարկ ենք արել, որ այս պահին միակ լեգիտիմ բարձրագույն իշխանության կրողը դա Արմեն Սարգսյանն է։ Եվ դա չի նշանակում, որ մենք Արմեն Սարգսյանի հետևորդներ ենք, համակիներ ենք եւ այլն։ Մարդը ճիշտ նայեք այս կտրվածքում։ Շատ ճիշտ մոտեցումներ է դրսևորում, պետականամետ եւ ազգային մոտեցում է ցույց տալիս եւ պատրաստ է լինել երաշխավոր առանց իշխանության գալու։ Չի ուզում իշխանության գա եւ եթե գա, կարծում եմ պիտի չթողնեն որ գա, որտեղ որևէ երաշխավոր չպիտի գա իշխանության։ Եվ պատահական չի, որ այդ թեզը որդեգրել են նաև 17-ը, իրենք ասում են, որ Վազգեն Մանուկյանը երաշխավոր է լինել։ Ուրիշ խնդիր, որ Վազգեն Մանուկյանից հետո շատ հնարավոր է, որ իշխանության գա Կարեն Կարապետյանը։ Եթե Վազգեն Մանուկյանը լինի, դա հնարավոր է։ Բայց նորից հնարավոր է, որ ոչ։ Եվ Վազգեն Մանուկյանը կարող է լինել տեսականորեն երաշխավոր անցումային շրջանի, այդ 1 տարվա որն իրոք անհրաժեշտ է, բայց ժողովուրդը պետք է իր խոսքը ասի եւ ընտրի իր ուզած առաջնորդին։ Ոչ թե Կարեն Կարապետյանին կամ Կարեն Կարապետյանին ընտրող ազգային ժողով։ Այսինքն ժողովուրդը պիտի հասկանա, որ ասում են թույլ չեն տա, Մոսկվայից կնշանակեն, չգիտեմ, Ստամբուլից կնշանակեն, կամ չգիտեմ, Նոր Զելանդիայից կնշանակեն, պայմանականորեն եմ ասում։ Ժողովուրդ, դուք իրոք մտածում եք, որ դուք արժանի եք, որ ձեզ իշխանավորները նշանակեն դրսից։ Ժողովրդի ուժի առջև ոչինչ ունակ չէ, որևէ գերտերություն դրսից անգամ ունակ չէ։ Ժողովուրդը ինքը որոշում, ինքը անում է։ Եվ այստեղ էլ մյուս կողմից քննադատում են, ասում են ժողովրդին շատ է գերագնահատում։ Չենք գերագնահատում եւ չենք թերագնահատում։ Քննադատելու բան կա քննադատում ենք, բայց նաեւ ասում ենք, որ ժողովրդի ուժը շատ ավելի մեծ է եւ հայ ժողովուրդը պետք է գիտակցի, որ ինքը իմաստուն ժողովուրդ է, ինքը չպետք է իրեն պահի այնպես, ինչպես պահում է հիմա։ Սա մենք պիտի հստակ գիտակցենք։ Մենք պիտի գիտակցենք մենք ով ենք, որովհետեւ մենք իմանանք, թե մենք ուր ենք գնում։ Ժողովուրդը ինքն է որոշելու։ Ժողովուրդը չի գիտակցում, որ ինքն է որոշելու։ Ժողովուրդը ասում է, կարծում է, թե իրեն թե նախնիները գալու են։ Մի թողեք որ գան։ Մի թողեք։ Եվ մի սպասեք, որ դες գան լիդերներ, կուսակցական կամ առանձին առաջնորդներ եւ հանեն փողոց։ Դա ինքնագնահատականի սարսափելի ցածրացում է։ Չի կարելի այդպիսի բան մտածել։ Շատ լավ։ Հիմա ներքաղաքական, այսպես ասած, իրավիճակի լուծում առաջարկեց նաև վարչապետը։ Վարչապետի աթոռը զբաղեցնող անձը, ինչպես ասում են։ Բայց մինչ այդ ուզում եմ ձեր կարծիքը լսել նաև, տեսեք, ասացիք, որ Հայաստանի անվտանգությունը իսպառ գոյություն չունի, սահմանները բաց են եւ այլն։ Պետական ապարատները կարծես թե չեն գործում, մարզերը ինքնավար են, բայց ուժային կառույցները, այսպես երթվյալ ծառայում են Նիկոլ Փաշինյանին։ Ոստիկանությունը, ազգային անվտանգությունը, դատախազությունը, քննչական ծառայությունը, սա ինչպես բացատրել։ Եթե մենք, որ շատ քիչ ինֆորմացիա ունենք, բայց ամեն դեպքում բավարար չափով ունենք, հասկանում ենք, որ մեծ դավաճանություն է տեղի ունեցել, նրանք պետք է որ ավելի շատ, այսպես ասենք, ի վերջո որքան են նրանք ծառայեն իշխանությանը, նրանք հայ են, չէ՞, կա մեջները, որ մարդիկ պարզապես չեն դիմանում, գնում են, բայց ընդհանուր համակարգը մնում է եւ ծառայում է դավաճանին։ Սա ինչով է բացատրում։ Դուք մի բան ասիք, բայց նրանք հայ են, բայց ով ասեց, որ հայ են։ Հայ լինելը ենթադրում է հատկապես տվյալ պարագայում որոշակի պարտավորություններ եւ որոշակի վարքագիծ։ Գիտեք ինչ կա, հիշում եք, մեկը կար Վահան Մարտիրոսյան անուն ազգանունով, որը հայ էր, ակտիվիստ էր եւ գնաց Ադրբեջան եւ Ադրբեջանի ձեռքին դարձավ ռոպագանդայի գործիք ընդդեմ Հայաստանի։ Հիշում եք, որ կա Վահե Ավետյան անունով մեկը, կարծեմ իրեն գրող է համարում, Շվեդիայում է կարծեմ ապրում, քաղաքական ապաստան է ստացել եւ այլն։ Միայն հայհոյանքներով խոսող մեկն է դա։
նա էլ կարծեմ հայ է, գենետիկորեն իրեն համարում է հայ։ Հիշում եք կար Գյորգի Վանյան անունով մեկը, որը ադրբեջանական ֆիլմերի փառատոներ անում, հայտարարում էր, որ հայերը խոջալու են արել եւ այլն, եւ հիմա էլ Հայաստանում է ապրում, Հայաստանի գյուղերից մեկում, էլի հայ է։ Այսինքն գենետիկ հայ լինելը, հայերեն խոսելը, հայկական անուն ազգանուն ունենալը, գոնե իմ պատկերացմամբ ամենևին բավարար չէ իրոք իրականում հայ լինելու համար։ Դա իմ անձնական կարծիքն է։ Հիմա իրավապահ համակարգը, օրինակ ոստիկանությունը փողոցներում իրեն պահում է ուղղակի հայերի թշնամու պես, ադրբեջանցիների պես։ Կան համակարգում արժանապատիվ մարդիկ, որոնք դիում են գրում դուրս են գալիս, բայց ես կարծում եմ, եթե այդպիսի մարդիկ կան, ապա իրենք պիտի ընդդիմանան ներսից։ Իրենք պիտի իրենց բողոքը հայտնեն ներսից, որտեղ ներսում գոնե լծակներ ունեն, դրսում դառնում են մնացած քաղաքացիների պես։ Բայց տեսեք, ով է ոստիկանապետը։ Վահե Ինչյան է ազգանունը, այնքան անկարևոր մարդ է, որ անգամ անունը չեմ հիշում։ Չեմ հիշում։ Ղազարյան կարծեմ, ոստիկանապետը։ Վարչապետի պաշտոնը Զարթացի դասընկերն է, Իջևանից գիտեն իրար, եւ տեսանք, որ վարչապետի պաշտոնը Զարթացի ընկերներից մեկը, որ նախկինում աշխատել է իր հետ եւ շատ մտերիմ հարաբերություններ ունեցել իր ընտանիքի հետ, ասաց, որ անգամ ոստիկանապետը երկար տարիներ ծաղրել է սրան։ Եվ հիմա ծառայում է պաշտոնի համար։ Այդպիսի մարդիկ կան։ Հիմա հայ են իրենք թե չէ, դա կարծում եմ բոլորիս համար պարզ է, թե ինչ են այդ մարդիկ։ Այն ոստիկանը, որը հասկանում է, որ իր երկիրը ծախվել է, վաճառվել է, նվիրվել է, դավաճանվել է, եւ դա անելու մեջ մեղադրվողի համար ծեծում է մյուսներին ձերբակալում տանում է, ես այդ ոստիկանին գոնե ես մարդ, ոչ միայն մարդ, այլև հայ չեմ համարում։ Կամ ոչ միայն հայ, այլև մարդ չեմ համարում ավելի շուտ ուղեմ։ Այս ստրկամտությունը կա մեր հասարակության մեջ, սա հասարակական խնդիր է, սա ժողովրդի խնդիր չի, սա հասարակության խնդիր է։ Այս փողի համար, աշխատավարձի համար սկզբունքը հայրենիքը դավաճանելու մղումը եւ միտումը կա։ Ես կարծում եմ, որ ազգային անվտանգության համակարգում, որտեղ սովորաբար շատ առավել ինտելեկտով ոստիկաններից բարձր մարդիկ են աշխատել եւ աշխատում, ես կարծում եմ, որ այդ համակարգում չի կարող չլինել ներքին լուրջ դժգոհություն։ Քննչական կոմիտեում նույնպես, ինչի են ծառայում, դատախազությունում նույնպես, ինչի են ծառայում, որովհետեւ, չգիտեմ, տարբեր բաներով արդեն մի մասը դրանց թվեցի։ Ես կարծում եմ, որ այդ համակարգերը կդադարեն ծառայել ապօրինի իշխանությանը եւ ապօրինի հրահանգներ կատարել այն պարագայում, երբ ժողովուրդը կրկին դուրս գա փողոց։ Եվ ժողովուրդը իր ձայնը լսելի դարձնի, բայց քանի որ ժողովուրդը տանը նստած պահանջում է նոր կուռքեր, որոնց հետևից կգնա, պահանջում է ուժերին գործել, քաղաքական այս կամ այն ուժին կամ կուսակցությանը մեղադրում է, որ դուրս չեն գալիս, կամ դուրս են գալիս, քիչ մարդ են հավաքում, կամ շատ չեն հավաքում, կամ այս գործողությունը չեն անում, կամ այն գործողությունը չեն։ Քանի դեռ այս վիճակն է, իրավապահ համակարգը շարունակելու է ծառայել, որովհետև իրենց համար, իրենց մեկ ամսվա աշխատավարձը շատ ավելի թանկ է, քան այն երկիրը եւ այն հողը եւ այն մարդկանց կյանքերը, որոնք իրենց աշխատավարձ են տալիս։ Եվ առանց որոնց իրենք դառնալու են գաղթական եւ ոչնչություն։ Բայց այդպիսին է հասարակությանը, դեգրադացվել է 30 տարի, ստրկացվել է։ Ես հավատացնում եմ, աշխարհի ոչ մի երկրում, ոչ մի ոստիկանություն, ոչ մի դատախազություն, ոչ մի քննչական մարմիններ չէին պահի իրենց այնպես, ինչպես պահում է Հայաստանի իրավապահ համակարգի այդ հատվածը, այսպիսի իրավիճակում։ Ես ստացվում է մի շատ աբսուրդ բան, որ դատարանները, որ բոլորը կարծում էին, որ պիտի փոխվեն, իհարկե ես միշտ ասել եմ, որ կան բարձր բարոյական արժեքով ոչ շատ, բայց կան այդպիսի դատավորներ, պարզվում է, որ դատարանների փոփոխությունը, որը տեղի չունեցավ, զարմանալիորեն հայտնաբերում ենք, որ ի վերջո վերջին հաշվով այս կոնտեքստում գոնե լավ էր, որ տեղի չունեցավ, որովհետև դատարանները չեն ենթարկվում հստակ ապօրինի բանին։ Եվ դրա համար ես մի բան եմ ուզում ասել։ Հիմա այս ռեժիմը մտցրել է օրինագիծ, որ ամենայն հավանականությամբ կանցկացնի եւ ժողովուրդը էլի չի հասկանում, թե դա ինչ է, նոր դատավորների ստեղծելու, նոր դատավորների պաշտոնավարում հանձնելու, որովհետեւ նրանք կալանքների գործերը քննեն, այսինքն այն դատավորները, որոնք հիմա կալանքներ չեն նշանակում ձերբակալվողներին, քաղաքական մոտիվներով ձերբակալվողներին, այդ դատավորները, որոնք անպայմանորեն անհերքելիորեն լինելու են այս ռեժիմի մարդիկ,
իրենք բավարարելու են ռեժիմի պահանջները։ Հստակ երկիրը գնում է դեպի բռնապետություն։ Պարզ է, չէ, որ երբ հասարակության գերակշիռ մասը մերժում է սրան, սրա ռեժիմը չի կարող գոյություն ունենալ առանց բռնապետություն հաստատելու։ Եվ հենց դա է այսօր տեղի ունենում։ Պաստորեն, հասարակության գերակշիռ մասը, քաղաքական ուժերի գերակշիռ մասը հստակ մերժելով դավաճանին չկարողացավ թելադրել իր պայմանները եւ այսօր նա է թելադրում պայմաններ, այո, նա է թելադրում պայմաններ, ոչ թե չկարողացավ, կարող էր, բայց չուզեցավ։ Եվ քանի որ չուզեցավ, իրեն հեծնելու են, իրեն շահագործելու են, իրեն ջնջխելու եւ ոչնչացնելու են եւ դատապարտելու են մահվան։ Այո, եւ արդեն սկսել է process-ը։ Հիմա մենք տեսանք, որ 2 օր առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստվում է արտահերթ ընտրություններ անել եւ խորհրդակցություն է սկսում քաղաքական ուժերի հետ։ Ես իմ կարծիքն ունեմ եւ կուզեի նաեւ ձեր կարծիքը լսել, այն որ սա փաստորեն գործարք է առաջարկում քաղաքական ուժերին, ովքեր որ կհամաձայնվեն դրան, բնական է նրանց միանշանակ կեղծվելու է Հայաստանում իմ կարծիքով երբևէ մաքուր ընտրություն չի եղել, եղել է 2 անգամ չկեղծված ընտրություն, բայց դա ընտրություն համարել չի կարելի 91 թվին դա իրավիճակի արձանագրում էր, Լևոնին չընտրել է դա դավաճանություն էր եւ 2018 թվականին եւս 18 թվականի երբ նոյեմբերին եւս դա ընտրություն չէր, դա իրավիճակի արձանագրություն էր, հեղափոխություն էր եղել եւ հեղափոխությանը չընտրելը դա դավաճանություն էր։ Սրանք ընտրություն չեն եւ երբևէ Հայաստանում ազատ արդար թափանցիկ ընտրություն չի եղել, այս անգամ էլ չի լինելու, հիմա ավելի շատ են կեղծվելու։ Եվ սա հասկանալով այն քաղաքական ուժերը, ովքեր որ կգնան Նիկոլ Փաշինյանի այդ գործարքի, բնական է դա գործարք է լինելու, կեղծված ընտրությունների արդյունքում մի քանի ուժեր հայտնվելու են խորհրդարանում։ Հիմա փաստորեն Նիկոլը թելադրում է պայման քաղաքական դաշտին եւ ըստ երևույթին նա անցկացնելու է այդ պայմանը, որովհետեւ տեսնում ենք չի կոնսոլիդացվում հասարակությունը, քաղաքական ուժերին չի հաջողվում համախմբվել, ժողովուրդն էլ չի ուզում դուրս գալ։ Այդ դեպքում Նիկոլը անցկացնելու է այն, ինչ որ ինքն է ուզում։ Ինչպես լուծել է խնդիրը։ Այսինքն ինչ է նշանակում, որ 6 ամիս հետո ունենալու ենք դարձյալ Նիկոլ վարչապետ։ Եվ գիտեք ամենացավալին է նա, որ ամբողջ աշխարհը նայում է ու ասում է, եթե հայ ժողովուրդը հանդուրժում է դավաճան երկրի լիդերի, ուրեմն նրանից կարելի ավելի շատ բան խլել։ Միևնույն է հանդուրժելու են։ Եվ նաև ոչ միայն հանդուրժելու են, այլև ուսերի վրա տանելու են։ Այլև անտեսել եւ թքած ունենալ Հայաստանի վրա։ Եվ այդ գործընթացներն միջազգային ասպարեզում տեղի են ունենում, Հայաստանի գործոնը զերոյականացել է։ Հայաստանը այլևս չի ընկալվում որպես պետություն անգամ, ոչ թե անկախ պետություն, այլ որպես պետություն, ընկալվում է որպես պրոտեկտորատ, որը անգամ հարգանքի արժանի չէ, եւ դա պարտության արդյունքում չէ, եթե ռազմական միայն զուտ ռազմական պարտություն կրեին, այս իրավիճակը չէր լինի այնուամենայնիվ, բայց քանի որ դավաճանության արդյունքում է տեղի ունեցել, խեղկատակ անգրագետ դավաճանը մնացել է իշխանության, ժողովուրդը հանդուրժում է դա, եւ կան ուժեր, որոնք բոլոր քաղաքական փորձերի, բոլոր քաղաքական պատմության մեջ օրենքներին հակառակ հանդուրժում են եւ պահում են սրան իշխանության, դա բացառիկ անարգանքի արժանանալու հիմք է դրսից բոլորի համար եւ աշխարհը այդպես ընկալում է։ Հիմա ընտրությունների մասին ձեր արդեն պատասխանեմ, շատ լավ հարց է։ Պարզ է, չէ, որ այս ընթացքում աճեցվել եւ բուծվել են կուսակցություններ, որոնք ես իմ կարծիքն եմ արտահայտում, որոնք բառացիորեն ստեղծվել են նախկինների օրինակով, երբ նախկին իշխանություններն էին ստեղծում ձեռնացու կուսակցություններ, որպես ընդդիմություն իրենց, որպեսզի դա իրենց ձեռնացու ընդդիմությունը լինի։ Այդպիսի մի ձեռնացու ընդդիմություն էլ եղել է սրա Իմ քայլը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ Իմ քայլը դաշինքը։ Դա ստեղծված մի ուժ էր, որը ստեղծվել էր ձեռնտու լինելու համար Սերժ Սարգսյանի։ Ընդ որում, ասեմ, որ մի բառ եմ ստիպված օգտագործել, որը չեմ ուզում ավելի դասական ձևով կիրառել, որովհետև այդ դեպքում իմաստը չի հասկանա, որը ուղղակի իրեն պատվիրված հեղափոխական process-ի ընթացքում եւ դա պատվիրվել էր, որպեսզի իշխանության գար Կարեն Կարապետյանը, կեսից որոշեց, որ ինքը կարող է լինել եւ ուղղակի այդ բառը պիտի ասեն, գցեց Սերժ Սարգսյանին։ Եվ գցեց Մոսկվային նաեւ, որի խաղը ինքը խաղում էր Հայաստանում եւ այս ամեն ինչը հետո ենք մենք հասկացել։ Հիմա այս այսօրվա իրավիճակում
օրինակ իմ կարծիքով այդ կուսակցության դերը, այդպիսի կուսակցությունների դեր կատարում են օրինակ Լևոն Շիրինյանի քրիստոնյա դեմոկրատական է կարծում կոչում թե ինչ կուսակցությունը։ Ինքը իրեն ազգայնական է ներկայացնում այդ մարդը, բայց իր կուսակցության գրասենյակները ասում են եւ այսպես հավաստի թվացող տվյալներ կան, որ գտնվում են Խաչատուր Սուքիասյանին պատկանող շենքերում։ Կուսակցության գրասենյակները, այդտեղ պատահականություն կա, չեմ կարծում պատահականություն կա։ Եվ ինքը փառաբանել եւ փառաբանում է սրան անընդհատ եւ մինչեւ հիմա իրեն չի մեղադրում։ Մյուս կողմից կա քաղաքացու որոշում կուսակցությունը, քոն այդպես, որ իբրև թե երիտասարդներ են, իբրև թե լավ բաներ են խոսում եւ այլն եւ այլն։ Բայց ես անձամբ քոյի եւ իմ քայլի IK-ի կամ ԿՊ-ի քաղաքախ պայմանագրի միջև Փաշինյանի իրականում որևէ տարբերություն չեմ տեսնում։ Այստեղ ուղղակի ավելի ինտելեկտուալ երևացող մարդիկ են, որոնք շատ հաճախ ճիշտ գեղեցիկ բաներ են խոսում եւ ակնհայտ է, որ իրենք ամենայն հավանականությամբ իմ կարծիքով բացառված չէ, որ կգնան գործարքի Փաշինյանի հետ։ Եվ էլի այդպես ուժեր գործարքի մեջ չեն արդեն, որովհետեւ կներեք, որ ընդհատում եմ, քանի որ կողմնակաբերից դաշնակցության մասին ասում էին կողմը լալով դեմ կլանք, չէ՞, այդպես թե Սփյուռքի մասն էին ասում։ Հիմա երբ որ կարդում եմ իրենց ստատուսները, քոյի մի քանի հոգու, կողմը լալով դեմ կլան, դեմը լալով, այսինքն լղոզված, այսպես իբր թե դեմ են, բայց արդյունքում արդարացնում են ինչ որ կատարվել է, այդպիսի լղոզված կուսակցություն առաջ շատ էի հարգում եւ շատ էի կարծում եմ որ լղոզված չեն, իմ կարծիքով հստակ գիծ ունեն, անձամբ իմ համար այդ կուսակցությունը ամենավտանգավոր կուսակցություններից մեկն է դաշտում քաղաքական, որովհետեւ նույն Փաշինյանական ոճի մեջ է իմ կարծիքով արտաքուստ ազգաստեր, պետականակենտրոն, առողջ բաներ խոսող, ստապ երիտասարդներ եւ այլն, բայց խորքում իմ կարծիքով իմ տպավորությունն է, որ խորապես փտած ապազգային եւ ոչ հայկական օրակարգեր հետապնդող քաղաքական ուժ է։ Դա իմ սուբյեկտիվ տպավորությունն է։ Մյուսը Արման Բաբաջանյանի սարքած ինչ որ մեկ անձի շուրջ կա անորոշ ինչ որ մի բան կարող ենք դա դասել։ Հայաստանում ստեղծվել են կուսակցություններ, որոնք գործելու են Փաշինյանի շահերին համապատասխան եւ նրան սպասարկելու եւ նրա քաղաքական օրակարգը սպասարկելու համար եւ ոչ միայն նրա։ Այստեղ խնդիրը նա է, որ իմ կարծիքով ես վերլուծում եմ եւ գալիս եմ այն եզրահանգման, որ ամենայն հավանականությամբ Փաշինյանի միջոցով այդ ուժերը սպասարկելու են բոլորովին այլ ուժերի, դրսի ուժերի, որը սարսափելի վտանգավոր եւ վատ բան է։ Բայց կապրենք կտեսնենք, ինչպես կարելի է սրա դեմն առնել եւ սրանից հիասթափվել պետք չի, վերադառնամ նրան, ինչի մասին շատ երկար խոսեցինք։ Ժողովուրդը պետք է խոսք ասի։ Ժողովուրդը պետք է հարգի ինքն իրեն, պետք է թափ տա ինքն իրեն, եւ եթե մի մասը դեպրեսիայի եւ ստրեսի մեջ է, պետք է դրանից դուրս գա, եւ մյուս մասն էլ պետք է հասկանա, որ լուծումը միայն ազգային ուժերի մեջ է, եւ այստեղ ես չեմ գովազդում ազգային ժողովրդարական բևեռը։ Մարդիկ կան, որոնք բևեռի անդամ չեն, անհատներ են, բայց իրենք ազգային դեմքեր են։ Թող այդ մարդիկ թեկուզ լինեն դաշտում։ Բայց ազգային մոտեցումներին այլընտրանք Հայաստանը չունի այսօր։ Սպառվել են մնացած բոլոր մոտեցումները, մնացած բոլոր ուժերը։ Սա ճակատագրական իրավիճակ է Հայաստանի համար։ Մենք դա չենք հասկանում, չենք գիտակցում։ Մենք անչափ գավառական քաղաքական մտածողության մեջ ենք ներփակված։ Ու չունենք գիտակցում ինչ է կատարվել եւ ինչ է կատարվում եւ ինչ է կատարվելու։ Հետևաբար լուծումը ոչ թե հանձնվելն ու ասելն է, որ միևնույն է Մոսկվայից են պարտադրելու, իրենք են որոշելու, չգիտեմ, Ստամբուլից Փաշինյանի միջոցով են որոշելու, կամ Անկարայից կամ Բաքվից եւ այլն։ Ժողովուրդը պետք է սթափվի, պետք է դուրս գա, իր պահանջը ձևակերպի զանգվածային ալիքով եւ ստեղծի բոլորովին նոր տիպի հանրապետություն, բոլորովին նոր տիպի պետություն։ Իսա պետական կարգը տապալելու մասին չէ խոսքը։ Պետական կարգը տապալվել է պատերազմով, իմ խորին համոզմամբ Հայաստանում պետություն եւ իշխանություն այսօր գոյություն չունի։ Ցավոք սրտի։ Շատ շնորհակալ եմ պարոն Մարտիրոսյան հետաքրքիր զրույցի համար, այսքանով ավարտենք եւ քանի որ իրադարձությունները շատ արագ են զարգանում Հայաստանում, միգուցե մոտ ապագայում եւս շարունակենք մեր զրույցը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Այսքանով ավարտում ենք, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։
Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու են զինվորի տանը, վիրավոր զինվորի ապաքինմանն ու առողջացմանը։ Comfort Zone ընկերությունն առաջարկում է UVC սարքեր, որոնք տեղադրվում են օդորակման համակարգերում, սպանելով տանը եղած բակտերիաները 99.9%-ով։ Սարքն արդյունավետ կերպով կպայքարի նաև COVID-ի բակտերիաների դեմ։ Այս մասին խոսել է անձամբ նախագահ Դոնալդ Թրամփը։ UVC լույսերը կիրառվել են բժշկական պրակտիկայում դեռևս տարիներ առաջ, իրերի մակերեսները, ինչպես նաև օդը վնասակար մանրէներից մաքրելու համար։ Այն օգտագործվել է նաև ջուրն ու անգամ դեղամիջոցները մաքրելու համար։ Ներկայում COVID-ի համաճարակի պայմաններում UVC լույսը կիրառվում է COVID-ով վարակվածների հետ գործ ունեցող բուժանձնակազմի թթվածնային ապահովման սարքերում։ Ուշադրություն! Comfort Zone ընկերությունը տոներին ընդառաջ սարքի տեղադրումից ստացված եկամտի 10%-ը կուղի Հայոց բանակի աջակցության ֆոնդին։ Մաքրենք տան օդը, լինենք առողջ, միաժամանակ զորակցելով հայ զինվորին։ Comfort Zone 818 484 77 73